Որտեղ։ Հա։ Մրսում եք։ Դու էդ ես։ Վախել ես։ Թա ջանս գուշկեն ոչ։ Վախիլմիկ, վախիլմիկ, վախիլմիկ։ 10, 11, 12։ Ոյ, որա, նկստված։ 13։ 25։ Տեղ կա։ Ֆու, բզարեցի։ Անկարգ։ Դու էլ մնացիր։ Անայ, դուր ես գնում։ Շեշ։ Քեզ տանում եմ տաք տեղ, այ դմբո։ Էն հաթե պրծանք։ Ողջույն բոլորին։ Ժողովուրդ, ջուտիկներ ենք առել, մեր հավանոցը եղել ա սա, քանի որ այստեղ արդեն մի քիչ ինչքան ժամանակ ա չենք պահել, սա դարձել էր մեր ավելորդ իրերի տեղ։ Ու քանի որ ջուտիկներս էլ փոքր են, եղանակն էլ, վայ, ես սրա ինչն եմ ասել, ցուրտ ա, տեսա որ դեզը թևել են, երեկվանից մրսում են։ Տանում ենք պադվալ, իմ լավ տեղ ենք սարքել, որը որ պադվալ չի էլի, այդտեղ վառարան բան կա ուղղակի դրված։ Տանենք այնտեղ, տաքացնենք, կերակրենք, շատացնենք ու այդպես գնացինք։ Վախիլմիկ, վախիլմիկ։ Դուս եկեք դե։ Կամաց, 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 կամաց։ Օպա, այնքան լավ տեղ եմ ձեզ տիրել։ Վայ, այնքան մրսել իմ վր։ Օրինակ, ես արդեն երկու աքլոր տեսա։ Ժողովուրդ, այն տարիքում են, 40 օրականը արդեն անցած են ու ոնց ենք, ինչպես են մեր մոտ ասում, վերցակմարին ճոկվում, այսինքն հավն ու աքլորը արդեն տարբերվում են իրենց կատարից, այս գլխավերևի կատարից։ Էսա որ սաղ թափ եմ արդեն կերուտեն, մոտիկից ցույց կտամ, կտենաք, որի մասին է խոսքը։ Էս մի տուփինը մնացածն էլ բերենք ու կերակրենք։ Եկեք, եկեք, մատաղ, վախ լինի, վախ լինի։ Ոյ, աստո, ջելա տենամ։ Էս օրինակ աքլոր ա, հլա կատարին տեսեք, էսա մի հատ էլ հավիկ դեմ ցույց տա։ Կացի հոպ։ Էս էլ հավիկ։ Դե գնացեք ձեր ընկերների մոտ, որպեսզի հատ-հատ այդքանը դուրս չտամ։ Если можно, էլի։ Ահա։ Գնացեք։ Այնքան լավն ա տեղերն իդվեր։ Ճիշտ ա, ես հիմա շոկել եմ, սիրտս ճաքում ա, որովհետև մի ժամ էր հավաբնում հետևներից վազում էի։ Բայց հիմի, որպեսզի տեղին ավելի լավ ծանոթանան, գնում ենք բերենք, ջուր ենք տալիս ու իրենց հատուկ կերն ենք տալիս։ Ասում են 21 կամ 22 համարի կեր, ամենափոքրերին տալիս են 21 համարի կեր, մեծերին 22 համարի։ Ինչեր ա, աղացած կերերի խառնուրդ ա, բայց էս անգամ առել եմ, որովհետև վռազում էինք, փոքրիկ կերաղաց ունենք, ես կգնեմ և եգիպտացորեն, կուկուրուզ և ցորեն ու խառը գարի մարի միասին ես կաղամ ու խառնուրդով կկերակրեմ ճուտիկներիս։ Գնամ ջուր բերեմ։ Այնքան վախում են, ձեզ ոչ մի բան չեմ անում, այ դոդոլներ, եկեք ջուր խմեցեք։ Ահա։ Էս էլ ձեր ջուրիկը։ Այ մամա ջան, հոգնեցի, հա։ Էս էլ իրանց կերը։ Բայց երևի թե էս կերամանը փոքր ա, շատ չլցնեմ, որ շաղ չտան։ Մի քիչ էլ նայեմ տնամ հլա ոնց են ուտում։ Ես դուրս գամ, որ չվախեն ինձանից։ Հլա դեռ, հլա որ չգիտեն, որ իրանց տերը ես եմ, վախում են։ Էս դռան տեղը Թաթուլը մի հատ բան կսարքի, կարճ որ չթռչեն դուրս գան, դուռը բաց օրվա ընթացքում կպահենք, բայց գիշերն էլ որ փակ եմ, անպայման լույսը վառած կթողեմ, որովհետև ինչպես գիտեք, ճուտիկները սիրում են լուսավոր տարածքում։ Էս էլ ճիշտ ա, չեն թառելու ստեղ, բայց նախկին հավաբնումս էսպիսի թառեր ա եղել։ Տենց բերեցինք, դրեցինք, այնքան որ զբաղմունք էլի, դե ժամանցի, ճուտերից ժամանցի ապահովում ենք։ Արդեն տեղն արեցին։ Դժվարը մեկի ուտելն ու մեկի ջուր խմելն ա, մնացածը հետևից վազելով։ Վայ, քեզ մատաղ սովել են։ Վախ Աստված, հա, կերամանը փոքր ա։ Որ Թաթուլին ասեցի, փոքր ա, ասեց, փոքր չի։ Տես ար որ փոքր ա, Թաթուլ ջան։ Որ ոչ թե մեջով էս կողմ են կողմ վազվզեն, այլ սիրուն են, համեկն իրանց տեղից ուտեն։ Ես մի հատ կսարքեմ, կամ էստեղ եկից կգտնեմ, կդնեմ, ոչինչ խնդիր չկա։ Դեռ չեն տեսել, որ մի ամանով էլ կողքին եմ դրել։ Հեսա որ տենան բաժանվեն երկու մասի, ահա, կամաց-կամաց, արդեն կսկսեն տեղավորվել։ Ողջույն, մատաղ, լավ ա, լավ ա։ Շատ լավ ա, է։ Սիրելի հետևորդներ, մի պապիկ էր բերում էս ճուտերը, չգիտեմ էլ որտեղից։ Զանգեցի, որ տնամ մեկ էլ երբ կգա։ Ասաց, բա գիտես, Մովսես եմ արդեն։ Ասում եմ, բա պիտի փոխանակ իծաքարով գաս անցնես, հասել ես Մովսես, դե մեծերը չծախես։ Մեծերն, էստեղ էլ մեծեր բեր։ Թաթուլն էլ սմենի էր, աշխատանքի էր ու ինչպես ասեցի, մեր հավաբունն էլ վաղուց չէինք օգտագործում, ինչ ասես մեջին կար։ Նարեկս ու Հրաչս էլ դասի, ես էլ աշխատանքի։ Այդպես թռած կիսատ եկա, մաքրեցի, ախտահանեցի, մոխիր լցրեցի, ծղոտ լցրեցի, տեղները մթամ թե, իբր թե մթամ թե։ Ոնց որ մրտանել եմ ձեր հետ։ Տեղները սարքեցի, տեղավորեցի, բայց տեսա, որ ցուրտ ա, մրսում են, մեղք են։ Էս պատվալն էլ օգտագործում ենք որպես չուլան, տեսակ, ոչ մի բան չկա, այստեղ միայն վառարանն ա, որը բակ ա վրան տաքանում ա, ջուրը երկրորդ հարկում որպես բաղնիքի օգտագործում ենք։ Էս էլ թափեցինք, վազևազ, վազևազ, որովհետև գնացի, որ կերտամ ճուտիկներից, տեսա, տզը թևել են, թևները բարձրացրել, բմբուլներ, այ էսպես բիզ-բիզ են կանգնել։ Հիմի ստեղ ես պատկերացնում եմ իրանց ինչքան լավ կզգան, իհարկե մի քիչ մեծանան, չգիտեմ ինչքան, 10 օր, 20 օր, կամ գոնե օրերը տաքանա։ Էս արևին մի նայեք, որ սենց աչքերս չի թողում բացեմ, այնքան ցուրտ ա, այն ա, վերխիցս երևում ա, էլի։ Այստեղ էլ մի քիչ մեծանան սիրուն ու կտանենք հավաբունը, այնտեղ էլ ամրացնելու բաներ կար, որ չէր օգտագործվել, արդեն ծակուծուկ փակիլի էլի։ Հեն ինչ են ասում, փորսող են ասում, ինչ են ասում, մենք ասում ենք դալա։ Այդ կենդանին այնքան որ ասում ա, որ մտնում ես մի տարածք ու ինչ որ քարի արանքով թեկուզ լույս ա ընկնում, այ այդքան փոքր արանքներով կարողանում ա ներս մտնի ճպռպորելով, որովհետև իր համար մնում ոսկոր չկա, էլի, ինքը այնպես փոքր չի, չեմ ասում շատ բարակ ա, բայց այնքան իր մարմինը ձգվող ա, որ ամեն փոքր անցքով էլ կարողանում ա մտնի։ Ու հիմնականում հավերի հերն անիծողը դա ա։ Եթե դրսում են աղվեսն ու արծիվն ա, եթե ներսում են դա ա։ Այստեղ էլ մի հատ անցք ունենք, Թաթուլը այս ա գա սարքի տեղ գնաց ու անցնենք մեր մյուս գործողություններին, քանի որ եղանակն արդեն բավականին լավացել ա, կապ չունի որ ցուրտ ա, արդեն պիտի այգիները կարգին, այս ցանկապատերն ամրացնենք, վարենք, ընդհանուր ցանենք, երկու կանաչի եմ ցանել, ծլել ա, ուրախացել եմ, բա որ ոբշի ցանած լի ուտենամ, արդեն դուրս են գալի, ինչքան կուրախանամ։ Ես էլ այսպես անպատրաստից փոշոտ, կեղտոտ, գործ անելուց հետո վազել եմ, տեսախցիկս եմ բերել, որ ձեզ հետ կիսվեմ այսօրվա մեր էս մի գործողությամբ։ Սիրելի հետևորդներ, ովքեր նոր են միացել ալիքիս, բաժանորդագրվեք, լայքեք, գրեք մեկնաբանություններ և բաց չեք թողնի հետագա ոչ մի հոլովակ։ Սիրում եմ բոլորիդ։ Մնացեք բարով։